Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի այցը Ֆրանսիա մեկնարկեց Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահի հետ հանդիպումով առանցքային քննարկումների շարքում էին ռազմագերիների վերադարձի հարցին հնարավոր հրատապ լուծումներ տալը, ինչպես նաև Ֆրանսիա-Հայաստան հարաբերությունները։ Այս երկրորդ հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ է, որը անցավ փակ դռների ետևում տետատետ, քննարկվեցին Ֆրանսիա-Հայաստան հարաբերությունները եւ հատկապես հարավային Կովկասում վերջին շրջանում ստեղծված իրավիճակը եւ այդ իրավիճակից դուրս գալու ուղիները։ Այս աշխատանքային այցը տեղի է ունենում Հայաստանի համար շատ կարևոր պահին։ Հայաստանն այսօր բախվել է անվտանգության լուրջ ճգնաժամի։ Նոեմբերի 9-ի հրադադարի հայտարարությունից ի վեր, որը վերջ դրեց Ղարաբաղում պատերազմական գործողություններին, մենք պարոն Փաշինյանի հետ գնահատելով իրավիճակը նկատում ենք, որ եթե անգամ հրադադարն ընդհանուր առմամբ պահպանվում է, շատ անելիքներ կան, եւ Ֆրանսիան պատրաստ է իր օժանդակությունը բերել ի նպաստ բնակչության։ Առաջին հերթին խոսքս վերաբերում է բոլոր գերիներին, այդ թվում ռազմագերիների եւ անազատության մեջ գտնվող բոլոր անձանց ազատ արձակմանը։ Նաեւ շատ կարեւոր հարց է պատմամշակութային ժառանգության պահպանությունը Լեռնային Ղարաբաղում եւ շրջակա տարածքներում, թե քրիստոնեական թե մահմեդական ժառանգությունը պետք է անպայման պահպանվի, որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի կողքին Ֆրանսիայի պարտքն է ամեն ինչ անել, որ կողմերը հասնեն դեեսկալացիայի եւ հաստատեն երկխոսություն։ Ուզում եմ խոսել նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային վերջին միջադեպերի մասին։ Ինչպես արդեն ասել էի պարոն Փաշինյան, սահմանագծման եւ սահմանազատման բոլոր աշխատանքները պետք է իրականացվեն բացառապես բանակցությունների միջոցով եւ ոչ մի դեպքում չպետք է դիմել ուժի։ Ադրբեջանական ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից եւ կոչ եմ անում կողմերին վերադառնալ մայիսի 11-ի դրությամբ եղած դիրքեր։ Մենք կփորձենք օգնել երկխոսության հաստատման հարցում։ Այս դժվար իրավիճակում, որտեղ հայտնվել է Հայաստանը, Ֆրանսիան Հայաստանի կողքին է, ինչպես միշտ, նախ նաև մարդասիրական ոլորտում։ Նախ եւ առաջ մեր բուժհաստատությունները համագործակցել են Հայաստանի բուժհաստատությունների հետ, ընտրվել են Հայաստանի բազմաթիվ հիվանդանոցներ, որոնք ունեցել են այդ կարիքը։ Մենք նաև բացառիկ աջակցություն ենք ցուցաբերել Կարմիր խաչի միջազգային կազմակերպության գործունեությանը, որը զբաղվում է Ադրբեջանում պահվող ռազմագերիների եւ նրանց ընտանիքների սատարման ու անհետ կորած զինվորների որոնողական աշխատանքներով։ Մենք պարոն Փաշինյանի հետ խոսել ենք նաեւ տնտեսական գործակցության մասին։ Հստակեցրել ենք որոշակի բնագավառներում փոխգործակցությունը, որի նպատակն է օգնել Հայաստանին զարգացնել ենթակառուցվածքներն ու շարունակել մեր հանձնառությունը կլիմայի փոփոխությունների բնագավառում։ Այս նպատակով է, որ շատ մեծ հաճույքով ընդունում եմ այսօր վարչապետի պաշտոնակատարին, թանկագին Նիկոլ։ Մենք համերաշխենք Հայաստանի հետ եւ կմնանք այս դժվարին ժամանակներին։ Ֆրանսիան հաստատակամ է, որպեսզի տարածաշրջանում ի վերջո խաղաղություն հաստատվի։ Merci et bienvenue encore, mon cher ami. Շնորհակալ եմ, մեծարգո պարոն նախագահ, սիրելի Էմանուել, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Եվ այսօր, ինչպես նշեցիք, շատ լայն օրակարգ ունենք քննարկելու։ Ես ուզում եմ նախ ընդգծել, որ Ֆրանսիայի նախագահը դեռ վաղուցվանից ունի այդ նախատեսված Հայաստանի Հանրապետություն, որը նախորդ տարի կովիդի պատճառով տեղի չունեցավ, եւ ես հույս ունեմ, որ մենք միասին կովիդի եւ մյուս ճգնաժամերը կհաղթահարենք, եւ սիրով սպասում եմ աշնանը, սպասում ենք Երևանում ձեզ, պարոն նախագահ։ Ֆրանսիան Հայաստան ունեն առանձնաշնորհյալ հարաբերություններ, եւ շատ կարեւոր է արձանագրել, որ այս ընթացքում հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը մշտապես զգացել է Ֆրանսիայի աջակցությունը եւ նախագահ Մակրոնի անձնական աջակցությունը։ Շատ կարևոր հանգամանք եմ ուզում ընդգծել, որ նախագահ Մակրոնը մեր տարածաշրջանում ճգնաժամի մեկնարկի առաջին օրից խոսել է ճշմարտության լեզվով, եւ այդ ձայնը լսելի է եղել ամբողջ աշխարհում, եւ սա շատ կարևոր է մեզ համար։ Ուզում եմ ընդգծել, որ Ֆրանսիան այդ, եւ նախագահ Մակրոնը այդ հանձնառությունը շարունակում է,
եւ սա չափազանց կարեւոր է մեր տարածաշրջանի ճգնաժամային իրավիճակները հաղթահարելու առումով, ուզում եմ ընդգծել, որ կարեւորում ենք Ֆրանսիայի դերը որպես ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկիր, եւ չափազանց կարեւոր է համանախագահության գործունեությունը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման եւ տարածաշրջանային ճգնաժամերի կարգավորման, երկարատև խաղաղություն եւ կայունություն հաստատելու գործում։ Շատ ուրախ եմ, որ պատերազմի ավարտից հետո արդեն համանախագահները 3 հայտարարություն են արել, որով ըստ էության արձանագրում են իրենց պատրաստակամությունը փոխադարձաբար ներգրավելու եւ վերականգնելու Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ բանակցությունները, եւ իհարկե այսօր մենք կքննարկենք նաեւ այդ հնարավորությունները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆրանսիային այս ընթացքում ցուցաբերած նաև մարդասիրական աջակցության համար, բայց մենք ընդգծում ենք Ֆրանսիայի տնտեսական ներգրավվածության կարևորությունը։ Հայաստանում կան բազմաթիվ ծրագրեր ենթակառուցվածքային, էներգետիկ, տնտեսական, որոնցում Ֆրանսիայի ներգրավվածությունը մեզ համար չափազանց կարևոր է, եւ ուրախ եմ արձանագրել, որ Ֆրանսիայի կառավարությունը եւ նախագահ Մակրոն անձամբ նույնպես հետաքրքրված են այդ ծրագրերում ներգրավվածությամբ։ Շատ կարևոր եմ համարում նաեւ Ֆրանսիայի եւ նախագահ Մակրոնի անձնական նախանձախնդրությունը մեր տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանման գործում, հատկապես եւ այդ թվում Լեռնային Ղարաբաղում, եւ իհարկե այս բոլոր ուղություններով մենք շատ բարձր ենք գնահատում Ֆրանսիայի ներգրավվածությունը, եւ Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը շահագրգռված է այդ ներգրավվածության մեծացմամբ, մանավանդ որ ելեմ ասում Ֆրանսիան ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի կարգավիճակում ունի պատասխանատվություն եւ ներգրավվածություն մեր տարածաշրջանի անվտանգության, խաղաղության, երկարատև կայունության ապահովման գործում, եւ ուրախ եմ, որ այդ շահագրգռվածությունը եւ հետաքրքրությունը պահպանվում է։ Կրկին անգամ մեծարգո պարոն նախագահ, սիրելի Էմանուել, շատ ուրախ եմ նաեւ անձնական առումով այսպիսի շփման հնարավորություն ունենալու համար, եւ համոզված եմ, որ այսօրվա մեր քննարկումները կծառայեն իշխան մեր երկրների բարեկամության եւ մեր տարածաշրջանի անվտանգության եւ կայունության, եւ այդ գործում ձեր դերը իսկապես չափազանց կարեւոր է։ Merci, merci Nicole. Merci mesdames messieurs. Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի Սենատի նախագահի հետ հանդիպումից առաջ շարնազնավուրի կիսանդրումը ծաղիկներ խոնարեց։ Նախագահ Մակրոնի հետ հանդիպումից հետո հաջորդ այցը նախատեսված էր Ֆրանսիայի Սենատ, որտեղ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդիպեց Սենատի նախագահ Ժեղար Լախշերի հետ։ Այնուհետև պատվիրակությունը մեկնելու է Փարիզի քաղաքապետարան հանդիպելու քաղաքապետ Ան Հիդալգոյի հետ։ Վաղը արդեն Բրյուսելում նախատեսված են հանդիպումներ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Բելգիայի թագավորության վարչապետ Ալեքսանդր Դեկրուի հետ։ Լիլիթ Գասպարյան, Փարիզ, Լուրեր։